Բարև ձեզ, սիրելի ընկերներ, բարև ձեզ սիրելի լսարան։ Շատ ուրախ եմ, որ այսօր եկել եք, շատ շնորհակալ եմ բոլոր ընկերներից, որոնք լսում են մեր հաղորդումները։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ եք տրամադրում, լսում եք բոլորը, ինձ նամակներ եք գրում։ Իհարկե ես շատ շադիր չեմ այդ հարցում պատասխանելու, բայց ինչքան որ կարողանում եմ, ինչքան որ հասնում եմ պատասխանում եմ, համենայն դեպս տեղյակ եմ լինում, ինչ նամակներ են, ինչ են, բոլորից էլ շատ շնորհակալ եմ։ Շատ ուրախ եմ, որ այս գիտելիքը կարծես թե տարածում եք գտնում եւ բոլորդ կարողանում եք լսել։ Շատ շնորհակալ եմ իմ լսարանից, որովհետեւ դուք բոլորդ այսօր ժամանակ եք տրամադրել ձեր տնից, տեղից, աշխատանքից կտրվել եք եկել եք, այնպես որ շատ շնորհակալ եմ, որտեղ ձեր բոլորի աչքերի կարիքը ունեմ։ Անպայման ձեր աչքերին պիտի նայեմ, որ ինֆորմացիան կա ու կարողանամ սեմինարը վարել։ Այսօր մենք վերջացնելու ենք ռեյկիի պատվիրանները, ռեյկիի 5 սկզբունքները։ Մենք այս քանի դասեր արդեն դրա վրա ենք, չէ՞ մնացել, առաջ չենք կարողանում գնալ, մինչև չվերջացնենք։ Եկեք մի հատ էլ կրկնենք, իմանանք ինչ բան էին պատվիրանները, այդ սկզբունքները եւ այսօր ինչի մասին պիտի խոսենք։ Ուրեմն նախ ասեմ, որ ռեյկի մի քանի բառով ասեմ, որտեղ կարող է այստեղ կան մարդիկ, որոնք ասենք տեղյակ չեն ինչ բան է ընդհանրապես ռեյկին։ Ռեյկին էներգետիկ տեխնիկա է, որը ունի երևի թե հազարավոր տարիների պատմություն, եթե ոչ ավել, որովհետև գալիս է դա արիացիներից, հիմքը արիացիներն են, որոնց տրվել են բոլոր տեսակի էներգետիկ տեխնիկաները, ինքնաբուժման համար, պաշտպանության համար, հոգևոր զարգացման համար ու այդպես հազարավոր տարիներով եկել է հասել է մեր ժամանակները։ Բայց անցյալ դարի 20-ական թվականներին ռեյկի ժամանակակից ռեյկի առաջին ուսուցիչը, հոգևոր ուսուցիչը Միկա Ուսուին կարծես թե նորից վերածնունդ տվեց ռեյկի տեսությանը եւ տվեց ռեյկիի պատվիրանները, ռեյկիի 5 սկզբունքները։ Առաջին հայացքից թվում է, թե դրանք ինչ-որ հեշտ սկզբունքներ են, կարդում ենք, անցնում ենք առաջ, ընդհանրապես ասում են այս ռեյկիի սկզբունքները, երբ որ ռեյկիստը կրկնում է, ամեն օր առավոտյան կրկնում է, ոնց որ թե դա դառնում է իր սրտի աղոթքը։ Տեսեք, հատկապես այսօր մի զայրացիր, մի անհանգստացիր, շնորհակալ եղիր, նվիրվիր ինքնակատարելագործմանը եւ եղիր բարի բոլոր կենդանի էակների հանդեպ։ Մենք 4 սկզբունքները մանրամասն քննարկել ենք, հասկացել ենք դրանք ինչ բան են, որտեղից են գալիս եւ այլն եւ այլն։ Եվ այսօր հասել ենք եղիր բարի բոլոր կենդանի էակների հանդեպ սկզբունքին։ Տեսեք, շատ հետաքրքիր զարգացում է տանում, զարգացում են ապրում պատվիրանները, սկսվում է մի զայրացիր կոչով, ոնց որ Միկա Ուսուին հենց առաջի բանով այդպես է հանդես գալիս, ռեյկին տվեց ու մի անգամից մի զայրացիր, ավարտվում է եղիր բարի բոլոր կենդանի էակների հանդեպ պատվիրանով։ Ընդհանրապես շատ հետաքրքիր զարգացում է գնում եւ առաջին հայացքից թվում է, թե փիլիսոփայություն չկա, ինչ որ գիտելիքների բազա չկա, հա դե մի քանի նախադասություններ տրվեց եւ վերջ։ Բայց երբ որ խորանում ենք ամեն մի պատվիրանի մեջ, հասկանում ենք, որ ամեն պատվիրանը իրականացնելու համար գիտելիքի հզոր պաշար է պետք։ Առանց դրա հնարավոր չէ այդ մի պատվիրանը իրականացնել։ Այդ տեսեք մենք անցանք մի զայրացիր պատվիրանը, հասկացանք, որ մարդը մինչև մի քանի բան չսովորի, չանցնի, չի կարողանա հասնել այս առաջին պատվիրանին։ Ուրեմն այստեղ գրված են պատվիրանները, իսկ տեսեք այստեղից մեկից մինչև այստեղ բազմակետ է դրվել մինչև 26, այն չգրեցի, որովհետև այս քանի մեզ դեռ դրան չենք ասել։ Ուրեմն տեսեք ինչ-որ բառեր են գրված, անվախություն, մաքրագործում, հոգևոր գիտելիքում կատարելագործում, բարեպաշտ գործունեություն եւ այդպես մինչեւ մաքրություն եւ ավել։
Ուրեմն սրանք ինչ որ կա դրա տախտակին գրված, հա, խնդրում եմ լավ ցույց տալ, հա, որ տեսանելի լինի, ոյ։ Ինչը որ կա դրա տախտակին գրված, սրանք մարդու աստվածային հատկանիշներն են, որը վերաբերվում է հոգու աստվածային հատկանիշներն են, այստեղ գրված, որը սկսվում է անվախությունից, ինչ է նշանակում հոգու աստվածային հատկանիշներ, այսինքն հենց այստեղ այդ հարցն է գալիս, եթե մենք ասում ենք, սկզբից ասեցի մարդու աստվածային որակներ, հետո ասում եմ հոգու աստվածային հատկանիշներ, հոգու հատկանիշներ ընդհանրապես, այսինքն մարդուն դիտարկում ենք որպես հոգի։ Մենք սրա մասին կամաց խոսում ենք եւ ես շատ հաճախ եմ դա քննարկելու, խոսելու ենք, որ ես ինքս էլ ձեզ հետ միասին սովորեմ ու վերջապես Աստված տա մենք ռեալիզացնենք, որ մենք բոլորս ոչ թե այս մարմինն ենք միայն, այլ նաև հոգի ենք։ Այսինքն այստեղ խոսքը գնում է հոգու որակների մասին, որովհետև բարությունը, դա տեսեք, այնտեղ կարմիրով է գրված, բարություն, փափկություն, դա աստվածային որակներից, ուրեմն 17-րդ որակն է։ Տեսեք, բարություն, փափկություն, հետո այնտեղ հոմանիշներ եմ գրել, քննարկել դա հիմա, այսինքն այստեղ խոսվում են որակների մասին, որը սովորական որակներ չեն։ Տեսեք, մի զայրացիր, այսինքն ազատ զայրույթից, եթե նայում եք, այնտեղ 11-րդ որակն է, էլի աստվածային որակների մեջ, ու այստեղ բոլոր որակները, այսինքն բոլոր պատվիրանները, դրանք աստվածային որակներն են։ Այսինքն, եթե սկսում ենք զուգահեռ անցկացնել, արիացիների տված հոգու որակներն են, արիական գրականության մեջ այս ամեն ինչը մանրամասն կա իրենց սուրբ գրվածքներում։ Այսինքն, սա պատահական ինչ-որ գիտելիք չի, ինչ-որ մարդ հորինել է, մտածել է, մարդու մտածածին բաները չեն սրանք։ Սա արիացիների կողմից, այսինքն արիացիների տրված հոգևոր շատ բարձր գիտելիքներ են, որը եկել հազարավոր, միլիոնավոր տարիների ընթացքում եկել հասել է մեզ։ Այսինքն սա դասական գիտելիքներ են։ Դասական նշանակում է, որ երբևէ իրենց իմաստը չեն կորցնում։ Ինչ ժամանակաշրջան ուզում է լինի, մեր ժամանակաշրջանը լինի, մեզանից 100 հազարավոր տարիներ առաջ լինի։ Այսինքն ուսումնասիրությունները ցույց են տալիս համենայն դեպս ես շատ ուրախ եմ, որ եկա հանգեցի, մենք եկանք հանգեցինք, մեզ բոլոր մեր խմբով ռեյկիստների, այն բանին, որ ռեյկին իսկապես ունի արիական ծագում եւ ռեյկի հիմքը արիական գաղափարախոսությունն է։ Հիմա տեսեք, այսօր քննարկելու ենք եղիր բարի բոլոր կենդանի էակների հանդեպ։ Բարությունը դա արթնացած հոգու որակ է, այսպես է գրված արիական գրականության մեջ, ուրեմն բարությունը արթնացած հոգու որակ է։ Նախ ինչ է նշանակում արթուն հոգի կամ քնած հոգի կամ արթնացած հոգու որակ։ Կարող ենք այս նախադասությունը ասել ու անցնել առաջ, բայց առանց հասկանալու ոչ մի բան չենք անելու, ամեն հարցի վրա, ամեն բառի վրա կանգնելու ենք եւ հասկանալ, թե ինչ են մեզ տալիս այդ գրվածքները։ Արթնացած հոգի նշանակում է, որ վերջապես բացվել է հոգին ու հոգու որակները, հոգի շատ որակներ ունի, մաքուր որակներ ունի, աստվածային է ինքը մաքուր է, ու այդ բոլոր որակները կամաց դուրս են գալիս, այսինքն մեր կեղծ եսը, մեր էգոն, որ ասում ենք կեղծ ես, այդքան հասկանալի չի, բայց որ ասում ենք էգո, ինչ-որ շատ սենց բան բառ է, չէ, նենց կալարիտնի բառ է, ուրեմն այդ էգոն մի քիչ մի կողմ է քաշվել վերջապես միլիմետր կամ մի սանտիմետր, որպեսզի հոգին իր որակները արտահայտի։ Ու կամաց, երբ որ մարդը սկսում է իր վրա աշխատել տարբեր տեխնիկաներով, դրանք կլինեն տարբեր էներգետիկ տեխնիկաներ, դրանք կլինեն տարբեր մեդիտացիաներ, դա կլինի իրական հոգևոր գիտելիք, այդ գիտելիքի միջոցով կամաց էգոն, որը սենց ողջովին միլիարդավոր տարիների ընթացքում, այսինքն փակում է ու հոգին
ու հոգու ոչ մի արտահայտում չի լինում մարդու մոտ։ Այդպես տխուր վիճակում ենք մենք բոլորս։ Բայց ժամանակի ընթացքում, երբ որ մարդը արդեն սկսում է ինչ-որ մի ճանապարհի վրա կանգնել, այս սկսվում է այդ էգոն մի քիչ մաշվում է ու տակից այն հոգու որակները սկսում են արտահայտվել։ Այդ նշանակում է, որ հոգին սկսում է արթնանալ։ Ու եթե մարդը ձեռք է բերում, արդեն բարի է դառնում, իհարկե բարության մասին խոսենք, վերջում կհասկանանք, որ բարություն չկա ընդհանրապես, բայց ինչ-որ մի մասնիկ, մի քանի տոկոսով բոլորիս մոտ իհարկե արտահայտված է։ Մյուս որակները ավելի շատ են արտահայտված, քան բարությունը։ Դրա համար այսօր բավականին բարդ թեմա է, եւ ես հույս ունեմ, որ կարողանամ այս թեմայի տակից դուրս գալ, այսպես ասած, որտեղ եւ շատ հետաքրքիր թեմա է եւ շատ ցավալի թեմա է։ Բարությունը ինքը եւ փիլիսոփայական շատ խորը բաներ ունի, արմատներ ունի, եւ որ կարող ես խորանալ եւ ինքը թվում է թե հայ բարությունն է, ինչ մի բարդ բան է, որ մեր շրջապատում ինքը բարի մարդիկ կան։ Բայց հիմա որ կհասնենք միջև վերջ, այն կտեսնենք ընդհանրապես բարի մարդ կա, այնտեղ թե կուզես լսարանում նստած, թե չկա։ Կորոշենք վերջում։ Իհարկե, վերջում էլ շատ հետաքրքիր մեդիտացիա ենք անելու, որտեղ բարությունը 4-րդ չակրայի ուրեմն որակն է, եւ 4-րդ չակրայի հետ կապված շատ լավ մեդիտացիա ենք անելու, փորձելու ենք այնտեղ ինչ-որ բաներ բացել, մեկը կարող է զգալ, որ արդեն բացված են, ուսի մոտ դա կարող է նորություն լինել վերջը։ Իհարկե, բանից հետո, ձայնագրությունից հետո։ Ուրեմն նորից անդրադառնանք բարությանը, ուրեմն ասացիք, որ արթնացած հոգու որակ է բարությունը, ուրեմն հիմնականում հոգին ինքը քնած է այս նյութական աշխարհում, որպեսզի այդ ասածը սենց տարօրինակ չլինի, որտեղ մարդիկ կան, ասում են, որ բարդ բաներ ես ասում, ինչ-որ բան, կետեր կա չենք հասկանում։ Բայց ասում եք, ես սենց նայում ենք, լսում ենք հաջիկով, բայց ասում ենք, բաներ կա, սենց չեք հասկանում, ասում ենք, թե լավ, կանցնի հետո ինչ-որ ձևով կհասկանանք, էլի, հիմա տեսեք, ես ասում եմ, հոգի, ինչ-որ ստեղ հոգին քնած է, արթուն է, որտեղ է արթուն, որտեղ քնած։ Ուրեմն մենք ապրում ենք նյութական աշխարհում, այսինքն այն ինչը որ մենք տեսնում ենք, շոշափում ենք, ընդհանրապես տեսնում ենք ամբողջ տիեզերքներ, ինչքան որ գիտենք, ինչքան որ պատկերացնում ենք, ինչքան չենք պատկերացնում, դա ամբողջը նյութական տիեզերքն է։ Դրանից վերև կա հոգևոր տիեզերք։ Այսինքն հավերժ, հոգևոր նշանակում է հավերժ, նյութական նշանակում է ժամանակավոր։ Հիմա մեր մարմինը հավերժ է, այս մարմինը չէ, բոլորը ձգտում են, չէ, հավերժության, վայ, հավերժ ապրեն, այդ միշտ մեր գուրուն է ասում, ու այդ սուրբ գրվածքներում հենց այդպես գրված է, ու բոլոր ուսուցիչները դրան անդրադառնում են, այդենց հոգևոր բարձր ուսուցիչներ, ասում են, որ մարդ արարած ամեն անգամ տեսնում է, որ կողքի մարդը մահանում է, հասկանում է, որ մահը կա, բայց ինքը մտածում է, որ ինքը չի մեռնելու։ Այսինքն ինքն իլյուզիայի մեջ ենք էլ, ինքան ոչ մի բանը չենք պատկերացնում, որ ապրում ենք էլ ոնց սպասնում եմ, ոնց եկա, ասում եմ, այդպիսի անեկդոտ կա ժամանակին, ասում եմ, անկախ Հայաստանում ոնց եկա ապրում, ասում եմ, դե մեզանից անկախ ապրում ենք։ Հիմա այդ նյութական աշխարհը ոնց եկա, դե մեզանից անկախ ապրում ենք, եկել ենք ընկել ենք այստեղ, հայտնվել ենք ու տենց ապրում ենք։ Պարզվում է հոգին ինքը, քանի որ ինքը հոգևոր էլեմենտ է, ինքը անպայման պիտի ապրի հոգևոր աշխարհում։ Սխալ գիտակցության պատճառով, այդտեղ շատ բարդ պրոցեսներ են տեղի ունենում, ու մենք մեր սխալի պատճառով մեր հոգու գիտակցությունը, հոգին մնում է հոգևոր աշխարհում, հոգու գիտակցությունը գալիս է նյութական աշխարհ։ Այսինքն մենք այնտեղ փորձում ենք զարգացնել նախանձ, իհարկե այնտեղ վերջնական չի ձևավորվում նախանձը, բայց այնտեղ ինչ-որ կենդանի էակներին ենք նախանձում, բայց քանի որ հոգևոր աշխարհը ինքը իդեալական աշխարհ է, այնտեղ ոչ մի տենց վատ որակ չի կարող արտահայտվել։ Մենք մեր գիտակցությունը այնտեղից միանգամից փակվում է ու մենք հայտնվում ենք այս նյութական աշխարհում։ Ու մեր գիտակցությանը համապատասխան ստանում ենք մարմիններ։ Այսինքն մարդը ինչ մարմին ունի, այդ մարմինը, չէ, մարմինը պարտադրող է, կյանք է պարտադրում, բայց գիտակցությունն է պարտադրում է մարմին։ Այսինքն, եթե ես մարդու մարմնում եմ, հիմա, մենք բոլորս այստեղ մարդիկ ենք նստած,
մեր գիտակցությունը այնքան է զարգացել, որ մենք մարդու մարմին ենք ստացել։ Բայց այդտեղ մեր բալկոնում բաներ կան, մրջյուններ կան։ Դե առաջի հարկի գալիս են, ուսից ամեն անգամ ես նայում եմ այդ մրջյուններին, մեկ են բաներ, խաբարասերներից էլ է հանդիպում մեկներ, ես նայում եմ, ասեմ, տես այս կենդանին ունի այդ գիտակցությունը, մրջյունի գիտակցություն ունի, դրա համար էլ իրեն տրված են մրջյունի մարմին, կատուն ունի կատվի գիտակցություն, շունը շան գիտակցություն, դրա համար էլ ամեն մի կենդանի էակ իր գիտակցությանը համապատասխան այդ մարմին է ստանում, ու ստացվում է, որ միլիարդավոր կյանքերի ընթացքում, որ մենք ես մի կյանքը չենք ապրում, ես նույնիսկ չեմ էլ ուզում ոչ համոզեմ, սիրելի ունկնդիրներ, ուզում եք հավատացեք, չեք ուզում մի հավատացեք, ձեր հավատալից ոչ մի բանը չի փոխվելու, միևնույն էլի ծնվելու եք, միևնույն է միլիարդավոր անգամ ծնվել եք, ընդհանրապես անիմաստ կլիներ։ Ես առաջի անգամ, որ միշտ սարսափել եմ մահից, միշտ փոքր ժամանակ մենք կարծեմ էլի եմ ասել, միշտ վախեցել եմ մահից, ու երևի 10-րդ դասարանում էր, հանկարծակի խոսակցություն լսեցի, որ եղբայրս ինչ-որ մեկ էլ խոսում էր ու ասեց, մենք էլի ենք ծնվել, էլի ենք ապրելու, այ էդ ինձ ոնց երջանկացրեց, ոնց ուրախացա, ու մտածեցի, եթե նույնիսկ դա այդպես չէ, ես լավ է տենց մտածել, ու այն մարդը, որը հաստատակամ ժխտում է, դա ասում է, չէ, մի կյանք է ու վերջ, այ մարդ, գոնե մտածեք, որ դի լավ, Երանի մի քանի կյանք լիներ, ինչի մի կյանք լիներ, մի քանի կյանք լիներ, վերջը, այսինքն, մենք այդ միլիարդավոր կյանքերի ընթացքում անցնում ենք տարբեր մարմինների միջով մեր գիտակցությանը համապատասխան, ու ամենակարևորը, երբ որ մենք եկել ենք հասել ենք մարդու մարմին ենք ստացել, ուրեմն շատ երկար ճանապարհ ենք անցել։ Նյութական աշխարհում կա 8 միլիոն 400,000 տեսակի մարմին, հոգին, այն ամենացածից, այդ վիրուսից, մինչև մարդը, այդ 8 միլիոն 400,000 տեսակն է, ու տենց բոլորի միջով անցնում ենք, մինչև գալիս մարդ ենք դառնում, հիմա կարևոր է մարդու մարմին ունենալը, լավ է չէ, որ մարդու մարմին ունենք, այսինքն մենք շատ մեծ ճանապարհ ենք անցել, սխալ ենք անում նորից ընկնում ենք կովի մարմնի մեջ, շան մարմնի մեջ, կոպիկի մարմնի մեջ, այդ խավարասերի մարմնի մեջ, բույսերի մարմնի մեջ, բոլոր կենդանի էակների միջով անցնում ենք այդ վիրուսից մինչև մարդը, ուրեմն այդ միաբջիջ բույսերից, մինչև բազմաբջիջ բույսեր, հետո միաբջիջ կենդանիներ, մինչև մարդը։ Տեսեք, ինչ համար եմ ես ամեն ինչը բացատրում, որովհետև այստեղ մի հատ փոքրիկ բան ունեմ վերջում բացատրելու, կհասկանաք, թե այդ ինչի համար է դա, ինչի բարիությունը վերջի վերջո այս նյութական աշխարհում հնարավոր չի։ Եվ շատ կարևոր է մարդու մարմնում ծնվելը։ Մարդու մարմնում ծնվում ենք, որպեսզի ճանաչենք վերին ուժերին, վերին գոյություններին, ի վերջո Աստծուն, ու վերջապես մեր հոգին ճանապարհ անցնի ու վերադառնա այնտեղ, որտեղից եկել է։ Այդ հոգու որակներից է նաև երջանկությունը, հավերժությունը։ Ու դրա համար, տեսեք, մեր հոգիները արտահայտված չի, բայց բոլորս էլ ուզում ենք լինել երջանիկ, չէ՞։ Որ միշտ գոռոցի ծաղելով պատմի, չէ՞, ասում եմ մարդը չի վերջում առավոտյան ասի, Երանի ես այսօր դժբախտ լինեի, այստեղից հեռի չէ, ասում ոնց անեմ, որ այսօր երջանիկ լինեմ, որ կենացենք խմում, ինչ ենք բանան, ցանկություն, մաղթանքների ժամանակ առաջին ինչ է գնում, երջանկություն, որտեղ մեր հոգին ինքը հավերժ աճող երջանկության աշխարհից է, իսկ նյութական աշխարհում հավերժ իջնող մարում է անընդհատ այդ երջանկությունը։ Եթե ինչ-որ մի կետում է կա այդ երջանկություն, ինքը ինքան հարաբերական է, ինքան սահմանափակ է, ու իրականում չկա այդ երջանկությունը։ Եթե դժբախտություն չկա, մեզ համարում ենք արդեն երջանիկ, չէ՞։ Այդ բանը տենց է տալիս։ Ու եւ այդ հավերժությունը, որ մահը չկա, հոգեվոր աշխարհում մահը չկա, հավերժ է, մենք բոլորս հավերժ ենք։ Մենք ունենք մի հոգի,
ու այդ հոգին հավերժ է։ Դրա համար մենք մեր մահը չենք ընդունում։ Ենք ուղղակի նմանացնում ենք, մեզ նույնացնում ենք այս ֆիզիկական մարմնի հետ ու մնացած բոլոր մարմինների հետ, ու մտածում ենք, վայ մարդը մեռավ։ Օրինակ, արական գրականության մեջ մարդը, որ մահանում է, ասում են, չեն ասում մարդը մահացավ, ասում են մարդը մարմին թողեց։ Այդ հոգին մարմին թողեց, այսինքն թողեց այս մարմինը, գնաց, որ իր գիտակցությանը համապատասխան ստանա հաջորդ մարմինը։ Ու այս հավերժության գաղափարների մեջ ապրելը շատ հետաքրքիր է ու սենց մի քիչ գոնը ներսից ուրախություն է տալիս, մի քիչ հույս է տալիս այս կյանքում ապրելու համար։ Մահ բառն հենց այդ է, չէ՞, նշանակում մարմին առանց հոգու։ Հա, մարմին առանց հոգու, հա։ Տեսեք, մարմին առանց հոգու։ Այսինքն այդ հոգու գաղափարը գոնե պիտի ընդունենք։ Իհարկե կան մարդիկ չեն ընդունում, Աստված իրենց հետ։ Ասում ես հոգի կա, ասում է չէ հոգի չկա, ասում է դու ան հոգի ես, ասում է չէ ես ան հոգի չեմ, չէ՞ ինձ տենց բան ասում։ Ասում բայց ասում ես հոգի չկա, չէ, բայց դե հոգի չկա, բայց դու հոգի չունես։ Նենց որ սիրելի ընկերներ, բոլորս էլ ունենք հոգիներ, մենք շատ լավ հոգիներ ենք եւ խնդրում ենք, որ դուք այդ գաղափարի մեջ մնաք։ Այս մեր կյանքը այնքան տխուր է, այնքան սարսափելի, այնքան վախենալու, մանավանդ մեզ մոտ Հայաստանում։ Թե ինչ է լինելու, ինչ եղավ, հələ դեռ ինչ է լինելու, Աստված գիտի։ Ու այս գաղափարներով չապրելը, այդ ուղղակի ես չգիտեմ, էլի, որ ասում են, չգիտեմ, այդ ինչ ուժ պետք է ունենա մարդը, այդ ինչ գիտակցության մեջ պետք է ունենա, որ առանց այս գիտելիքների հանգիստ ապրի։ Լավ, շատ խորացա, հիմա անցնենք այդ բարության որակին։ Տեսեք, բարության որակին հասնելու համար մարդը պիտի սկսի անվախությունից։ Տեսեք, արիացիների մոտ ընդհանրապես զարգացումը, տեսեք, աստվածային հատկանիշներով գնալը սկսում է անվախությունից։ Մեր ռեյկիի մեջ էլ է այդպես։ Ես առաջի պարապմունքի ժամանակ ասեցի, որ մարդը պիտի լինի անվախ ռեյկին վերցնելու համար։ Նույն ձևով մարդը պիտի ունենա իր մեջ անվախություն, առաջի որակը դա անվախությունն է, որ մարդը մտնի ինչ-որ մի պրակտիկայի մեջ, չեմ ասում վատ պրակտիկայի մեջ, այս անվախությունն է, վախերն էլ պատահական չեն, ու մեր դարաշրջանում, որովհետև այնքան սխալ, կիսատ, պրատ, վտանգավոր բաներ կան, որ մարդը իսկապես կարող է ինչ-որ մի տեխնիկա վերցնել ու ուտեղ իր վերջը գա, այդ շատ վտանգավոր է։ Այսինքն այդտեղ եւ պետք է ուսուցիչ, պետք է ինչ-որ չափով էլի ինչ-որ գիտելիքներ ուսումնասիրել, հետո նոր ինչ-որ մի բան վերցնել։ Բայց թեկուզ այդ առաջին քայլը անելու համար անվախություն է բերել։ Տեսեք, անվախությունը ունեցավ, մարդը վերցրեց պրակտիկան։ Մտավ դե հիմա մենք ռեյկին ենք ուսումնասիրում, դրա համար եմ ես անդադ ռեյկին բերում, բայց սա վերաբերվում է բոլոր հոգևոր պրակտիկաներին։ Եթե մարդը այս process-ը չի անցնում ու այս որակները ձեռք չի բերում, ուրեմն իմացեք դա հոգևոր պրակտիկա չի։ Հիմա տեսեք, ես որ նոր էինք ռեյկին վերցել, անդադ այդ հարցը գալիս է, իսկապես ռեյկին հոգևոր պրակտիկա է, թե հոգևոր պրակտիկա չի։ Իր մեջ այդ հոգևոր ուժը ունի, թե չունի։ Ես ուզում եմ առանց այս գիտելիքները իմանալու, որտեղ այս գիտելիքները ինձ եկել են մոտավորապես 10-11 տարի, բայց ես ռեյկի մեջ եմ 18 տարի։ Պատկերացեք այդքան տարիներ, ես ինքս ինձ ասում եմ, չէ, ռեյկին հոգևոր է։ Ասենք, ինչ որ գրքեր կա գրած էր մեջը, գրքեր կար ոչ էլ գրված էր ոչ, բայց ես ներսիցս զգում էի, որ ուղղակի երևի կամ ես շատ էի սիրում, ուզում էի, որ ինքը անպայման այդ հոգևոր բառը իրեն կպածին, հետո շատ չէի հասկանում այդ հոգևոր բառը ինչ է նշանակում, բայց այն որ ներսից է գալիս է, ու հետո պարզվեց, որ հիմա տեսեք, հենց միայն այս 5 նախադասության և այս որակների կապը արդեն բավարար է, որ հասկանանք, որ ռեյկին ինքը հոգևոր պրակտիկա է ու գալիս է շատ բարձր այդ ոլորտներից։ Հիմա տեսեք, անվախորեն մտանք ինչ-որ մի պրակտիկայի մեջ, նույն ռեյկի մեջ, սկսվեց մաքրագործման պրոցեսը։ Մաքրագործման պրոցեսը մինչև չլինի, մարդը չսովորի մի հատ իրեն մաքրել, մի հատ հիվանդություններից մաքրի, վատ մտքերից մաքրվի, վատ հակումներից մաքրվի, այդ ամբողջ պոտենցիալը ռեյկին ունի, ու մարդը այդ պրոցեսը անցնում է։ Մեկի մոտ արագ է լինում, մեկի մոտ դանդաղ է լինում, հետո գալիս է հոգևոր գիտելիքում կատարելագործվելը։
Սա տեսեք, սա արիացիների տված աստվածային հատկաշ, այսինքն դա հոգու բացման process-ն է։ Այս ամեն ինչը ստեղից մինչև այստեղ 26 որակները դա հոգու, ուրեմն արթնացման, կարող ենք ասել, ալգորիթմն է սա։ Թե ոնց մարդը պիտի գնա ու այդ process-ը, ես հիմա ասես թեթև ասում եմ, բայց սա շատ մեծ process է, մարդիկ կյանքեր են ծախսում, որ այս process-ին մենք էլ աստված գիտի հենց քանի կյանք պիտի ծախսենք, քանի կյանք սրա մեջ պիտի լինենք, որ իսկապես մաքրագործվենք։ Բայց process-ը, որ սկսված է բոլորիս մոտ, դա փաստ է։ Տեսեք, հոգևոր գիտելիքում կատարելուց, այսինքն մարդ եկա, ինչ-որ գիտելիք վերցեց, սկսեց ուսումնասիրել, խորացավ այդ գիտելիքի մեջ, ուտե գիտելիքն է մաքրում, գիտելիքն է այդ լույսը, որ մաքրում է։ Հետո, բարեպաշտ գործունեություն, արագ-արագ եմ ասում, որտեղ սրանց մասին մենք առանձին խոսել ենք։ Բարեպաշտ գործունեություն, այստեղ բանն է, այդ բարեգործությունն է մտնում տարբեր մակարդակներում, մտքի մակարդակում, հոգու մակարդակում բարեգործություն, ֆիզիկական մարմնի բարեգործություն, որտեղ ռեգիսներն ինչ են անում, մարդկանց օգնում են, սեանս են անում, մեկին մտքի մակարդակում են օգնում, մեկին ֆիզիկական մակարդակում են, այսինքն բարեպաշտություն ենք հավաքում, երբ որ մենք ռեյկիով զբաղվում ենք, հատկապես եթե ուրիշներին օգնում ենք։ Ու հետո տեսեք գալիս է զգացմունքների ղեկավարում, սրանից հետո արդեն մարդը հասկանում է, որտեղ ինչ մի քիչ զգացմունքները սկսում են կարգավորել չակրաները, որ կարգավորում են, այդ շատ այդ կրքոտ եւ գիտության ունաների միջի այդ զգացմունքները կամաց սկսում են գնալ դեպի առաքինություն։ Սուրբ գրվածքների ուսումնասիրում այստեղ ռեյկիի մեջ, օրինակ միկաուսուին, հատուկ ինչ-որ իրենք միկաուսուին, այտենց սուրբ գրվածք չի տալիս, որ ասի, որ ահա, սա ռեյկին է, սա ռեյկիի պրակտիկան է, այս է ձեր սուրբ գրվածքը, նստեք ու ուսումնասիրեք։ Այդ որ չի եղել, դրա համար օրինակ մենք սկսել ենք փնտրել, բայց լավ, ես շանց մասին շատ էի մտածում, լավ, այս բաները որ կա, բայց ես մի զայրացի ռեյկին ոնց անեմ, որ չզայրանամ, հա, ռեյկին ինքը որպես էներգիա այդ պոտենցիալը ունի, ինքը խաղաղեցնում է, լյարդի էներգիան փոխվում է եւ այլն, մարդը քիչ է սկսում զայրանալ, բայց դա ինչ-որ նա գիտելիքի հետ պետք է կապված լիներ, թե չէ, պարզեց, որ այդ արիացիներից է, իսկապես այ Նիկաուսուին այս իր 5 պատվիրաններով մղեց մեզ, որ մենք գնանք մտնենք այդ արիացիների այդ գաղափարախոսության մեջ, ունդեղ գտնենք ամեն հարցի պատասխանը, որը օրինակ կարող է ճապոնացիները գիտեն, որտեղ ճապոնացիները իրենք շատ փակ ժողովուրդ են, իրենք ունեն ռեգիսների միություն ու չգիտեմ, քանի 100 տարի ոչ մեկը իրավունք չի ունեցել մտնի այդ կազմակերպության մեջ, այսինքն մի հատ օտար ազգի ներկայացուցիչ ինքը իրավունք չի ունեցել ու ռեյկին պահել են, չեներ թողել տարածվի։ Ու հետո այնտեղ պատմությունը կա, մի գերմանացի գնում է այնտեղ այնքան մաքուր մարդ է լինում, որ իրեն վստահում են ու իրենից էլ սկսվում է այդ ամբողջ տարածումը, էլի մոլորակի վրա։ Այսինքն կարող է իրենք ունեն այդ գրվածքները, ես տեղյակ չեմ, ճիշտն ասած չգիտեմ ու երևի պետք է չի, եթե սա է եկել մեզ, ուրեմն մենք հայերս արիացիների կենպես որ գնում ենք առաջ։ Հետո ասկետիզմը, հետո գալիս է պարզ կյանքը, հետո պարզ կյանք, այսինքն որ դու ժամանակ ես տրամադրում, այդ չափից ավելի քեֆ, ուրախությունները ճորոն կյանքից մի սանտիմետր հետ ես գալիս, այսպես կողանամ այդ ժամանակը վարկեմ ինձ կեժամ ռեյկիան։ Այդ է, որ արդեն մենք պարզությունը մեր կյանք մտցրեցինք։ Այդ է պարզությունը, որ դու ժամանակ ես տրամադրում հոգևոր գիտելիքին եւ քո հոգևոր պրակտիկային։ Հետո գալի, ահա, եկանք, տեսեք, ազատու բռնությունից, ազատվեցինք բռնությունից, այդ տեսեք կամած կա, հələ տես ինչի համար եմ ես սրան տամ, տեսեք առաջի կետից գալիս ենք հասնում ենք 11-րդ կետը, նոր սկսվում է մեր ռեյկի առաջին բանը, սկզբունքը մի զայրացիր։ Այսինքն ես չզայրանալու համար ես այս քանը պիտի ունենամ, որ կամ հասնեմ զայրույթից ազատ վիճակի։ Պատկերացրեցիք, ինչքան դժվար պրոցես է մի զայրացիր սկզբունքը վերցնելը։ Մարդը պիտի ազատվի բռնությունից։ Բռնության մասին մենք խոսել ենք, ամեն բանին ես խոսում եմ, շատ մարդիկ երևի դրանից զայրանում են, սիրելի ընկերներ մի զայրացիր, որովհետև մենք բռնության, այս նյութական աշխարհը բռնության աշխարհն է,
ու չխոսեք բռնության մասին, դա ուղղակի չգիտեմ, ես ընդհանրապես ներկայացնում եմ մեր նյութական աշխարհի կառուցվածքը։ Հիմա ինչ որ մեկ ուզում է մնալ այդ բռնության դաշտում, դա իր ազատ ընտրությունն է, բայց ես իրավունք ունեմ դրա մասին խոսելու, որովհետև ասենք ինչ որ չափով ես ուզում եմ ազատվել այդ բռնությունից, աշակերտներն ուզում են ազատվել, մարդիկ ուզում են ազատվել, այդպես չի, ու դրա համար զայրանալ ուղղակի կարիք չկա։ Հիշեք, հատկապես այսօր մի զայրացեք։ Ուրեմն ազատում բռնությունից, հետո նոր երբ որ մարդը բռնությունից դուրս է գալիս, նոր դառնում է ինքը ճշմարտացի, նոր այդ որակն է ընդունում, նոր այդ մարդու ասածը ճշմարիտ է, այդ դրա համար է բարձր գիտելիքները միշտ պիտի տա այն մարդը, որը ազատ է բռնությունից, ու պիտի տա հիմնականում այն մարդկանց, որոնք էլ արդեն ինչ-որ չափով ազատվել են բռնությունից, այսինքն գիտելիքների պաշար կա, որը բռնության մեջ եղած մարդը չի կարողանում վերցնել, որտեղ տեսեք ճշմարտացիությունը գալիս է բռնությունից հետո, նոր հետո ճշմարտությունից հետո մարդը գալիս է զայրույթից ազատ վիճակի, տեսեք եկանք հասանք առաջի մեր բանին, այդ սկզբունքին, պատվիրատու, ու հետո այստեղ շարունակում է չարախոսությունը, հայերի այդ բամբասկոտությունը, հրաժարման մասին էլ մենք խոսեցինք, հիմա չեմ ուզում կենտրոնանալ դրա վրա, չարախոսությունից ազատեցինք, եկանք երկրորդ բանին, մի անհանգստացի, այսինքն ձեռք բերեցինք հանգստություն, տեսեք 14-րդ կետն է, այսինքն տեսեք, ամեն մի նոր որակ, հիմքը սա պատկերացրեք, եթե այսպես բուրգ լիներ, ներքևում անվախությունն է ու դրա վրա որակները այսպես դրվում են, հետո նոր 17-րդ հարկում մենք հանդիպում ենք բարությանը։ Այսինքն լինել ուղղակի բարի հնարավոր չէ, գիտելիք է պետք դրա համար, չզայրանալ ուղղակի հնարավոր չի, հա ասում եմ ռեկին ունի իր մեջ այդ պոտենցիալ, ինքը այնպիսի վիբրացիաներ ունի, որ դա անում է, բայց միևնույն է, միջև գիտելիքը չեղավ, ոչ մի բան էլ մարդը չի հասնի, այն ուղղակի ով ինչ ուզում է ասի, այն բանը Ամիր Դովլատ Ամասյացին, մեր հայ բժշկապետներից միջնադարի, ինքը բան ունի, գրքերը իր այդ բժշկական գրքերը, որը հատորակները տպվել են ժամանակին, տպվել են, ուրեմն Մոսկվայի ակադեմիայում և այդ գրքերով համբանը Մոսկվայում էլ, մեզ մոտ Հայաստանում էլ բժշկական ինստիտուտում անցնում էին այդ բաները, ու գիրքը կոչվում էր անգետին անպետ, տենցեք գրված էր, այդ գրքի այդ հատորներ են, բժշկական հատորներ են, բույսերի կենդանիներ, ընդհանրապես մարդու էլ այն ժամանակվա այդ բժշկությունն են, շատ հայտնի բժիշկ է եղել, ու գիրքը այդ տեսեք կոչվում է անգետին անպետ, այսինքն որ տգետը թող չմոտենա այն գրքին, այս գիտելիքին չմոտենա, հետաքրքիր է, չէ, այսինքն դրանից գիտելիք ոչ մի բան չկա։ Ու տեսեք, եկանք հասանք, հա, ագահությունից ազատվեցինք, տեսեք, դարձանք հանգստացանք, կարեկցանք, այսինքն բարությունից առաջ այս 4-րդ չակրայ գալիս է կարեկցանքը, որ արդեն մարդուն ոչ թե խղճում ես, այլ կարեկցում ես, դու պատրաստ ես իրեն օգնել, հասկանում ես, որ այս մարդը ինչ-որ մի դժվար վիճակում է ու շատ հանգիստ առանց խղճալի, որտեղ ասում են խղճալը դա մեղք է համարվում, ասում ես, վայ մեղք է այս մարդը, չէ ինչ արել այդ մարդը, որ մեղք է, չէ, այսինքն չպետք է, երբ որ խղճում ես, իր այդ կարման ինչ-որ չափով վերցնում ես քեզ վրա, այդտեղ շատ պետք է ուշադիր լինել, այլ ռեգիստներ եք դուք բոլորդ, արդեն դուք մարդկանց հետ աշխատում եք շատ ժամանակ, մենք անցյալ անգամ էլ չէ դրա մասին խոսեցինք, որ այդ խղճալու բանով ես սկսում մարդուն օգնել, այդ ժամանակ ինչ-որ բացասական բան վերցնում ես, չէ, հակառակը կարեկցանքով, սիրտը բաց, որ մարդը դժվարության մեջ ես պատրաստ եմ իրեն օգնել, բայց շատ հանգիստ, նա իր դաշտում է, ես իմ դաշտում եմ, ու դրանից հետո նոր, հա, գալիս է ագահությունից ազատ վիճակը, տեսեք, մինչև մարդը ագահությունից չազատի բարության որակը չի կարող վերցնել, պատկերացնում եք, իսկ ագահությունը ինքը ամենածանր այդ դեմոնական
որակներից է, որովհետև արիացիների աստվածաշնչում կան նաև սրանք աստվածային որակները, կան նաև դեմոնական որակները, հետո մենք դա կքննարկենք, ուստի շատ է դեմոնական, ունենք զայրույթը դեմոնական որակ է, ագահությունը դեմոնական որակ է, ագահությունը ասում է այն անդառնալի կետն է, որ մարդը հասավ դրանից էլ հետ չի կարողանում դուրս գալ։ Всё, եթե հասավ այդ ագահությանը, այսինքն ինքը մտավ այդ ագահության դաշտ, էլ հնարավոր չի տեղից դուրս գալ։ Ու նույն էլի արիացին տալիս է այդտեղ գիտելիք, ասում է, որպեսզի մարդը ագահությունից դուրս գա, պիտի սովորի բաժանել։ Բաժանի հագուստը ու ոչ միայն օգտագործած է անպետք, լավ գոնե այդտեղից սկսի։ Նոր հագուստներ բաժանի, նոր իրերներ կարողանա բաժանի, համեղ ուտելիք բաժանի, ոչ թե փչացած ուտելիք ասի, վայ տարեքերեք, բայց իրականում այդ ուտելիքը փչացած է, այսինքն համեղ, հա, նույնիսկ օրհնված ուտելիքը բաժանի, այդ ժամանակ մարդը այդ ագահության դաշտից դուրս է գալիս, ագահ մարդը նույնիսկ վերաբերմունք չի տալիս, ագահ մարդը նույնիսկ սեր չի տալիս, որտեղ այս 4-րդ չակրան, այսինքն լրիվ փակ է, ամեն ինչը իրեն միանց որտեղից կարողանա հավաքի ու մնում է ահա որ անհանգստությունների դաշտի մեջ, այդ ունեցածը պիտի կարողանա, չէ տիրություն անի, ունեցածը պիտի կարողանա, չէ տեղավորի, օգտագործի, ավելորդ բան է, միշտ սկեսուրս էր ասում, բան է, չափի մեջ, ամեն ինչը մարդ ունենա չափի մեջ, որ ամեն օրը այն օգտագործելն է, մեկ էլ ժողովրդի մի լավ խոսք ասում է, մի փոր հաց չի, այնքան կարաս ուտել։ Վարդան Պետրոսյանն է չէ, բայ խաշխորված խաշիաման հայերի ավանդական։ Լավ, եկանք հասանք բարության որակի, տեսեք, մեր այսօրվա թեմային հասանք, եղիր բարի բոլոր կենդանի էակների հանդեպ։ Այս որակները Աստծո հաջողության ձեռք բերեցինք, եկանք հասանք բարության։ Տեսեք, այստեղ գրել եմ հարաբերական է։ Այսինքն տենց չի էլի, որ մարդը բարի է ու վերջ։ Մտածում ես, որ հա, այս մարդը բարի է, մենք մտածում ենք, մարդը չի սպանել, ուրեմն բարի է, էլի կամ ես ինչ եմ արել, վատ բան չեմ արել, մարդուն չեմ սպանել, հա, ես ինչ-որ ախմախ բաներ արել եմ, բայց մեծ մեղքեր չունեմ, հա ուրեմն բարի եմ, բայց պարզվում է, որ չէ, հոչելը տենց է։ Այսինքն այս նյութական աշխարհում իրականում այս բարությունը առանձնապես չկա, որտեղ նյութական աշխարհում հնարավոր չի լինել բարի։ Վերջնական այդ բարի հնարավոր չի լինել, որովհետև նախ այդ խոսանք ու հասնենք այս մասին, բարություն, փափկություն, տեսեք, այսինքն սիրտը փափկե, սիրտը պիտի փափկի, որ այդ բարության որակը ինքը սկսի արտահայտվել։ Բարությունը ինքը հասարակական որակ է։ Հասարակական նշանակում է, որ ես բարի եմ ինչ-որ մեկի հանդեպ։ Այսինքն այդ բարի կապեր են սկսում ձևավորել, համագործակցություն եղավ, բարի կապեր, որն էլ այդ առաքինության դաշտի հիմքն է կազմում, ու ռեյկին ինքը առաջորդանից ասել եմ, ինքը այդ գունաներից, այդ գոհավիճակներից ինքը առաքինության էներգիա է, դրա համար ինքը բարիություն է տալիս, փափկություն է տալիս, այս բոլոր լավ որակները ինքը այդ պոտենցիալ ունի իր մեջ, իհարկե միայն ռեյկիով, այդ ծայրահեղության մեջ չենք ընկնում, ես ինքս էլ այդ ճանապարհով եմ անցնում ու հանկարծ այդ տպավորությունը չստեղծի, որ հա դες գիտելիքները հետ, դե հնա ռեյկի ունեմ, ես ամեն ինչն ունենամ, էլի, չէ, տենց չի, որտեղ այն ռեյկիստը, որը այս գիտելիքը չի վերցնում, այս որակները առանձնապես տենց խորքային չեն էլ արտահայտվում մարդու, անպայման գիտելիք ու էներգիա իրար հետ պիտի զուգահեռ գնա, այդ էներգիան ինչ-որ մի հիմք պիտի ունենա, ինչ-որ գաղափարախոսության վրա պիտի հիմնված լինի, ուղղակի մեր բախտը բերել է, որ մենք եկել ենք հանդիպել ենք արական գրականությանը, մեր հայերի արդյունքները։ Ուրեմն հասարակական որակ է, տեսեք, բարի նշանակում է նաև խոնարհ, հա, նախ բարի ինչ է նշանակում, բարի նշանակում է ես ուզում եմ երջանիկ լինել բոլորի հետ, այսինքն մի
Սակայն իմ երջանկությունը ինձ բավարար չի, դրա համար ինքը հասարակական որակ է։ Հասարակությունը պետք է լինի երջանիկ, որ ես լինեմ երջանիկ։ Իմ մտերիմները պետք է լինեն բոլորը լավ, առողջ, երջանիկ, որ ես հանգիստ լինեմ։ Այդ մամայություն է, չէ՞։ Այն որ ասում եմ, երջանան կարևոր է երեխես։ Եկել ասում։ Ջանլուն։ Ես էլ լավ լինեմ, երեխես էլ լավ լինեմ, շրջապատս էլ լավ լինի, որ ես լավ լինեմ։ Այդ ժամանակ ես կլինեմ բարի։ Կամ բարի է, որ ուզում եմ այդպես լինի։ Խոնարհություն նշանակում է ընդունել վերին ուժերի ազդեցությունը մեր վրա եւ ընդունել մեզանից բարձրի եկող գիտելիքը, այսինքն այն մարդը, որը մեզանից շատ գիտի, ռեալիզացիաներ շատ ունի, մենք խոնարհ ձևով ընդունում ենք իր գիտելիքը, այդ դա է խոնարհությունը, տեսեք, էլի բարությանը զուգահեռ գնում է։ Բարություն նշանակում է լինել երջանիկ, լինել բարի նշանակում է երջանիկ։ Թերթում էի բոլոր բաները, ասեք, բայց մոռացա։ Լեկցիա։ Չէ, լեկցիաները չէ։ Չէ, ամաչ մի մասը մեծ գրքեր։ Բարարանները։ Թերթում էի բարարանները, ուրեմն բոլոր բարարանների մեջ ուրեմն հենց խնդրում եմ էլի հələ բանը։ Ես արդեն բարարաններ թերթել շատ եմ սիրում։ Ինքան բան կարելի է սովորել բարարանից։ Հələ բացեք հետո այդ բարի, այդ բոլոր բացատրական բարարան, չգիտեմ Աճարյանի բարարան, չգիտեմ Օհանի բարարան, թերթեք հələ նայեք։ Քան լավ բաներ է գրած։ Այն մարդուն երջանկություն, ուրախություն, հանգստություն, խաղաղություն, ազնվություն, լավ, չգիտեմ ինչքան լավ հատկանիշ կա, բարի հոմանիշներն են։ Ու մեկ էլ բարի կենդան, չէ՞ տոն ունենք, չէ՞ մենք բարի կենդան։ Բարի կենդան նշանակում է երջանիկ կյանք։ Պատկեր գիտեք, դուք ես չգիտեի օրինակ։ Բարի կենդան նշանակում է երջանիկ կյանք, այսինքն եթե դու բարի ես լինում, կյանքդ երջանկանում է։ Երջանկություն եւ ամենակարևորը համագործակցություն, բարի մարդը միշտ համագործակցում է, չար մարդը երբեք չի համագործակցում։ Հիմա տեսեք, լավ, այսպես լավերի կան, բարի դարձանք դրանից հետո համեստություն, վճռականություն, սկսեցինք ներել, այստեղ նպատակը սլացին, այս որակների մասին հետո խոսել ենք, ամեն մեկը մի թեմա է, օրինակ ես ներողամտության վրա այնքան մեդիտացիաներ եք անելու, սա շատ մեծ թեմա է։ Տեսեք, ամեն մի որակ իրենից առաջ ինչ-որ սենց ավելի մեծ որակ ունի, ավելի կարևոր որակ ունի, դրա հիման վրա մի հատ նոր որակ է գալիս։ Հիմա գալիս ենք հասնում ենք այս մասը վրա ենք կենտրոնանալ, ինչ նշանակում այդ որ բանը բարիությունը դա հարաբերական է, որովհետև նյութական աշխարհում բնությունը այնպես է ստեղծված, որ բնությունը այնպես է ստեղծել, որ ամեն մի կենդանի էակ դառնում է սնունդ մի ուրիշ կենդանու համար։ Կենսաբանության մեջ կան, այդ ընդհանուր կենսաբանության մեջ հատուկ ուրեմն թեմաներ կան այդ սննդային շղթաների մասին, այդ էկոլոգիական բուրգերի մասին, այնտեղ մանրամասն կենսաբանները վերլուծում են, թե ամեն մի սննդային շղթայում էներգիա ինչքան կորուստ է գնում, ինչ է լինում, ոնց է լինում, ու դա շատ հանգիստ քննարկվում է։ Ես ինքս լինելով կենսաբան երկար տարիներ դպրոցում դասավանդել եմ այդ նույն էկոլոգիական բուրգը, նույն այդ սննդային շղթաները, ու մի հատ չեմ մտածել, ախր այս սննդային շղթայի մեջ սարսափելի բան է, էլի բնությունը այդ ինչ սարսափելի բան է դրել, որ ամեն մի կենդանի էակ սնունդ է մի ուրիշ կենդանու համար։ Տես ասել ենք կանցել ենք, երբ ամեն պատկերացնում եք այդքան ամեն տարի ես այդ նույն բանը ու աշակերտներին սովորեցել եմ, ոչ եմ հասկացել եմ ինչ եմ սովորեցնում։ Սիրելի աշակերտներ ներողություն։ Այ հիմա վերջապես հասկացել եմ, ասում ենքան ասեցի, վերջապես ես ինքս հասկացա։ Հիմա տեսեք, բույսերը, տեսեք, էկոլոգիական բուրգեր նկարել, այսինքն ընդհանրապես կենդանի օրգանիզմների իրար հետ այդ համագործակցությունը, իրար հետ այդ եղած կապերը։ Ամենակապում բուրգի հիմքը կազմում են բույսերը, այսինքն այն կենդանի օրգանիզմները, որոնք իրենք սինթեզում են օրգանական նյութեր, արև էներգիա
էներգիայի հաշվին հիմա բուսակու կեսաբանություն չեմ բացատրելու, բայց ուղղակի քանի որ այդ կանաչեն ունենք դրովի, արևի ճառագայթն դասтой ամենաբարին էս բույսերն են։ Ոչ մեկին վնաս չեն տալիս։ Իրենք իրենց համար արևի տակ ֆոտոսինթեզ են անում, ջրից ու հանքային աղերից ստանում են օրգանական նյութեր, իրենք սնվում են ու տենց իբր պետք է երջանիկ ապրեին էս բույսերը։ Չէ, իրենք ոչ մեկին վնաս չեն տալիս։ Բայց սինթեզում են այդ օրգանական նյութերը, այդ օրգանական նյութերում կա 100% էներգիա։ Այդ իրեն սինթեզած նյութից մի, ասում եմ, ինչ որ 5%-ն է այդ էներգիայի բույսը ինքը օգտագործում, մնացած էներգիան մնում է, այսինքն բույսերը ամենաշատ էներգիա ունեցող կենդանի օրգանիզմներն են։ Հա, բարբառը նշանակում է նաև պտուղ։ Ես էլ չգիտեի, պտուղ է նշանակում, տեսեք ինչ հետաքրքիր է, այսինքն բույսերն է, այսինքն բարի են իսկապես, որտև իրենք են այդ պտուղը տալիս, հա մարդն էլ ունի պտուղներ, երեխեքը համարվում են չէ մարդու պտուղները, բայց հիմնական պտուղ բառը որ ասում ենք, մենք պատկերացնում ենք բույսերը, չէ, այս բույսերը արտադրեցին այդ օրգանական նյութերը, էներգիան իրենց մեջ կա, սինթեզվեց այնտեղ էներգիա, բայց այս բույսերով սկսում են սնվել բուսակեր կենդանիները, մի բանով պետք է սնվեն, այսինքն անպայման պետք է մահը գա, բույսը մահացավ, բուսակեր կենդանին մնաց կենդանի, չմահացավ, չսատկեց սովից, բայց այստեղ ինչ եղավ, բույսը մահացավ, լավ, այս բուսակեր կենդանիները ասում են, վայ իրանք գիշատից չգնանք կենդանավն են, բույսեր են մենակ ուտում, բայց բույսերը մահացան, նախ ասեմ, որ բույսերն են, բուսակեր կենդանիներն են, գիշատիչ կենդանիներն են, մարդն են, բոլորը, սրանք կենդանի օրգանիզմներ են, բույսերը անկենդան են, չէ, համաձայն եք, որ բույսերը կենդանի են, աճում են, ծաղիկ են տալիս, մեկի տեսար, բոյողացան, մեծացան, մի հատ ուրեմն Լիլիանն է, քանի տարի չէր ծաղկել, ինչ որ մեկից լսել եք, որ ասում են, ջղայնան մեզ իր վրա, ասում ես, այ որ տես տարի չծաղկեցիր, տաներում քեզ դուրս շպրտեմ, այս տարի եք ձմրանն եմ, ջղայնացա, այստեղից վերջնեմ դեղ եմ տենում, տերեմ դերնես, շմիրն եմ, օնհամ տեսք, բայց ես ամեն տարի հույս ունեմ, ջրում եմ չգիտեմ, կայրի լավ չեմ էլ խնամ, չգիտեմ, ոբշ, ուսենց վեր ջղայնացա, ասի տես հա, այս տարի ասեցի, վայ ժողովուրդ, ինձ ծաղիկներ տվեց, ուսենց ամինակը, հոյելի կենդանի օրգանիզմ է, աչքիդ առաջ այդ բույսը մեծանում է, տերևները տալիս է, ձմեռը քնում է, գարնանը ծաղկում է, բայց էլիս էլի մեր մեջ այդ կասկածը կա էլի, որ կարող այս բույսը կենդանի չի, չէ, իսկապես կենդանի են բույսերը։ Ու տեսեք, այսինքն բույսի մեջ էլ հոգի կա, բուսակեր կենդանի մեջ էլ կա, գիշատչի մեջ էլ կա, մարդու մեջ էլ կա։ Այդ եկեք էլ ես ոչ մի անգամ դա ոչ սկսելի եմ ապացուցել, ոչ չգիտեմ, հոգու մասին իհարկե խոսելու ենք, բայց բոլորն ունեն հոգի, եթե դա կենդանի օրգանիզմ է, ուրեմն հոգի, շարժում տվողը հոգին է, այս սեղանը հոգի չունի, դրա համար է չի շարժում, չի խոսում, այ ասում է հոգևոր աշխարհում, սեղանն էլ է կենդանի, Վիկասիցյանը վախեցավ, խոսող սեղանից վախեցար, այ Վիկաչան, լավ, ուրեմն տեսեք, այս բույսերը, բուսակեր կենդանիները կերան, բուսակեր կենդանիները կերան էներգիայի մի մասը հասավ իրենց, կամած էներգիան պակասում է, ու տեսեք բուսակերներ կերավ գիշատիչը, մարդն է ուտում է և գիշատիչ կենդանում, և բուսակեր կենդանում, և բույսերին է ուտում, բայց մարդուն, եթե այս բանով է գնում, ասինքն մենք ուտում ենք գիշատիչ կենդանիների, մեզ հասնում է ընդամենը այդ էներգիայի բույսերի սինթեզած և օրգանական նյութերի, և բուսական օրգանական նյութերի, այստեղ արդեն դրանք դառնում են կենդանական օրգանական նյութեր, ուրեմն, բայց էներգիայի կորուստ է գնում, մեզ ընդամենը հասնում է 20%։ Հեն ավելա չի մի անգամից գոնե բույս ուտենք, գոնե այս կենդաներին չուտենք, բայց միևնույն է, էլի ուտում ենք, էլի այսինքն այդ մահվան հետ անպայման գործ ունի մարդը, իսկ եթե մարդը գործ ունի մահվան հետ, ինչ-որ մի կենդանու սպանեց, որ ուտի, բույս թե կենդան, իսկ բարության մասին ինչ-որ տակը բան մնում է ինտեղ,
Չէ, абսուրդ բան է, ինքը համ որակ է աստվածային, բայց համ էլ նյութական աշխարհում ինքը արտահայտված չի։ Դրա համար էլ ասվում է, որ բարությունը դա արտնացած հոգու որակ է, ոչ թե մարդու կեղծ եսի որակն է, այլ դա հոգու որակն է, որտեղ հոգին ինքը հոգևոր աշխարհում ասում է, որ ոչ մեկը ոչ մեկին չի սպանում։ Հիմա ոնց են սնվում, չգիտեմ, բայց ամենատպես երևի թե սոված չէ հավերժության մեջ, բայց այնտեղ այդ մահը չկա։ Ու այստեղ շատ այդ մեղքի տակ ընկնելու գաղափարն է այստեղ շատ մեծ ու արիացիների մոտ դա շատ հետաքրքիր բացատրվում է։ Ես օրինակ ոչ մի տեսության մեջ դա չեմ հանդիպել, որ այդպես շատ մանրամասն բացատրվի, թե ինչի չի կարելի կենդանիներին ուտել, կամ եթե բույսին ուտում ես, ոնց է ճիշտ ուտելը, նույնիսկ եթե մարդը օրինակ յոգեր կան, որոնք ասենք արևի էներգիայով են սնվում, չէ՞, այդպես կան, որ ասենք ինչ որ այս ամեն ինչը իմանալուց հետո ինքան է իրենց մոտ այդ ձգտումը, որ իրանք պիտի ոչինչ չուտեն, այլ սկսում են իրենք ընդհանրապես ուղղակի արևի էներգիայով սնվել, բայց ասում են նույնիսկ շնչառության ժամանակ, որտեղ օդի մեջ ջուր են խմում ու շնչում են, օդի մեջ կան միլիարդավոր բակտերիաներ, ջրի մեջ կան միլիարդավոր բակտերիաներ, մի հատ շնչեցի, այ հələ թոքերից չհասած, այս քթիս լորձաթաղանթը ինքը բակտերիա սպան նյութ է, լորձաթաղանթը, այնքը արդեն հենց նա շնչեցի, այդ բակտերիան սկսեցի սատկել, որպեսզի ասենք այդ հիվանդաբեր բակտերիաները չգնան հասնեն թոքեր, չգնան հասնեն բրոնխներ, բրոնխները ունի իր պաշտպանիչները, թոքերն ունեն իրենց պաշտպանիչները, այստեղ իմուն համակարգի օրգանները սկսեցին իմունային բջիջները արտադրել, արյունը սկսեց մաքրել, ոնց մի հատ հանգարց բակտերիա է եկեն մտեք իմ օրգանի վերջ, այսինքն պաշտպանական այդ բաները կանգնած են, այսինքն եթե անգամ շնչելուց եթե ես այդ մահվան բանի հետ գործ ունեմ, ուրեմն այս բարության մասին խոսելը ավելորդ չի, բայց հասկանանք այս բարության բանը, այստեղ շատ կարևոր է, արիացիները շատ հետաքրքիր սովորույթ են ունեցել, շատ հետաքրքիր արարողակարգ են ունեցել, իհարկե մինչև մեր օրերը դա հասել է, երբ որ սնունդը օրհնում են, այսինքն ինչ որ մի հատ բան է կատարվում, որ երբ որ դու բույսը ուտում ես, դու մեղքի դաշտում չես հայտնվում, այսինքն ուտում ես բույսի պտուղները, սերմերը չես ուտում, այդպիսի մարդիկ էլ կան, որ ասենք, որպեսզի սերմը ցանեն, ասինքն տեսակի շարունակությունը ապահովի, կամ ասենք, եթե միամյա բույս է, միևնույն է նա այդ ամառը պիտի աշնանը արդեն այդ բույսը պիտի մահանա, էլի սերմերը չես ուտում, ուտում ես ընդհանրապես արմատը, ուտում ես ցողունները, ուտում ես տերևները, չէ՞, տարբեր բույսերի տարբեր մասերն է մարդը օգտագործում սննդի մեջ, բոլորինը սերմերը չի կամ պտուղները չի, բայց բույսերը կան, որոնց մենք սերմերն ենք ուտում հենց, չէ՞, հատիկեղենը ամբողջը, լոբին է, ոլորն է, այնտեղ բրինձն է, ամեն ինչը մենք ինչ ենք ուտում, սերմերն են, չէ՞ դրանք, այսինքն ամեն մի այդ հատիկից մի հատ ամբողջ օրգանիզմ պիտի դուրս գա, ինչի ենք սերմերը ուտում, որտեղ սերմերը իրենց մեջ շատ մեծ էներգիա ունեն, որտեղ այդ սերմը պիտի ցանենք, այսօր այդ մեդիտացիան հենց սերմի հետ է կապված, այսօր այդ սիրո բարության սերմը պիտի ցանենք մեր մեջ, ու այդ սերմը որ ցանում ես, ինքը իր մեջ պահեստավորված այնց ուժ ունի, այնց ուժ ունի, որ հողը պատկերացնում եք, ինքը նախ այնց ուժ ունի, որ այդ սերմի մեջից այդ սողմը դուրս է գալիս, այդ դպրոցում որ բան էինք անում, այդ շաքիլներին հենց հասնում էինք 5-րդ դասարանում, ու այս երեխեքին ասում էի անպայման այդ սերմը ցանեք, էլի տանը, կամ այդ ասենք այս զատիկին, որ այդ ցորենը բանը ցանում ենք, չէ՞, ու այս անգամ որ տղաս բան արեցի, ասի արի ցանենք, մի քանի օր հետո որ չտեսավ այդ լոբու հատիկից, որ ինքն է լոբի շատ է սիրում, իր սիրած լոբին ինչ որ դառավ ծովիկ, ցողունը դուրս եկավ, տերևն ինքս նենց հետաքրքիր, դե քաղաքի երեխա, տկետ էլի, բնությունից կատարված մարդիկ, չէ, մենք ամեն անգամ ուտել ենք, չենք էլ պատկերացնում,
որ այդ սերմից մի ամբողջ բույս է դուրս գալիս, սենց երբ մի շաբաթ, երկու շաբաթ ջրել էինք, սենց մեծացել քիչ մարդիկ բերքա հավաքեինք էլ այդ լոբու, այսինքն այդ փոքրիկ լոբու հատիկից մի ամբողջ բույս դուրս է գալիս, ու այդ ուժը ինքը իր մեջ պահած ունի, դրա համար սերմերը շատ օգտակար են սննդի մեջ օգտագործել։ Տեսեք արիացիներն ինչ են անում, իրենք ունեն հատուկ աղոթքներ, որ կարդում են այդ սննդի վրա, բույսերի վրա, կենդանիների վրա, չնայած արիացիները եղել է, որ կենդանիներ են կերել, բուսակեր կենդանիներ կամ գիշատիչ կենդանիներ, բայց զոհագործություն է դա համարվել, անպայման աղոթքներով, այդ կենդանու աղոթքը այնպես է կառուցված, որ ասում ես մարմինը ինձ, հոգին Աստծուն, այսինքն այդ կենդանու հոգուն ոչ մի վատ բան չի լինում, ինչ է շնակում կենդանու հոգուն վատ բան չի լինում, երբ որ մենք բույսին կամ կենդանին սպանում ենք, այդքան խոսում ենք, կարևոր բանը չեմ ասել, երբ որ մենք բույսին կամ կենդան, ուրիշ բույս լինի կենդանինի մարդ, երբ որ մենք նրան սպանում ենք, մենք զրկում ենք նրա հոգուն զարգացման իրավունքից, այսինքն ինքը այդ մարմնի մեջ պետք է ապրել, ենթադրենք շուն ենք սպանում, կամ կով ենք նորթում, որ ուտենք, նախատեսված է, որ կովերը, չգիտեմ, քանի տարի են ապրում կովերը, 15-20, չգիտեմ, ճիշտ ասած, ինչքան են ապրում կովերը, լավ, ինչ-որ մի թիվ, այդքան տարի կովը պիտի ապրեր, այսինքն այդ հոգին, կովի մարմնում պիտի ապրեր, իր մահով մահանար, որպեսզի կովից հետո, կովից, կապիկից, առյուծից հետո մարդ են ծնվում, որպեսզի մարդու մարմնում ծնվեր, այսինքն իր որ եկել էր հասել էր կովի մեջ, ինքը այդ ամբողջ էվոլյուցիան ապրել էր, պատկերացնում եք, ու հիմա մենք այդ կովին սպանեցինք, երբ որ սպանեցինք, ինքը այդ ինչքան որ պետք է ապրել, այդ զարգացում չի ապրում, այսինքն հաջորդ կյանքում այդ հոգին մարդու մարմնում չի ծնվում, այդ խեղճ հոգին նորից գնում է, նորից պետք է կովի մարմնում ծնվի, այս կալի յուգայում, այս դարաշրջան, այդ կովերին անգամ սպանում են, դուք պատկերացնում եք, այսինքն այդ մեղքը, դա ասում է ամենամեծ մեղքն է, երբ որ դու կենդանի էակին, հոգուն զրկում ես իր զարգացում ապրելու հնարավորությունից, այդ դրա համար է, որ չի կարելի այդ մսակերությունը, ես վատ բանով չեմ ասում, որ այդ էլ ես հասկանում եմ, որ ունգիրին դա էլ դուր չի գալիս, որ մենք անընդհատ այդ մսակերություն, բուսակերություն, այդ բաները շոշափում ենք, բայց ուղղակի դա գիտելիք է, այստեղ արդեն ազատ ընտրություն է։ Հա, այստեղ կենդանիները, տեսեք, մինչև այս կետը մեղք չկա, մինչև ստեղ մեղք չկա, ժողովուրդ։ Այսինքն բույսին կերավ բուսակեր կենդանի, բուսակերին էլ կերավ գիշատիչը, այստեղ ոչ մի մեղք չկա։ Սա գործում է կարմայի օրենքները, բնության օրենքները, գոյության կռիվ, բնական ընտրություն, այդ ինչը որ դրված է բնության մեջ։ Դա նորմալ է, որտեղ իրենք ցածր մարմիններ են, իրենց գիտակցությունը ցածր է, որտեղ էս նորմալ է դա, նորմալ է համարվում։ Բայց հենց հասնում ենք մարդուն տրված է ինչ, ազատ կամք, ու ստեղ մարդը ինքը ազատ ձևով ընտրում է, մեղքի դաշտ մտնել, թե ուղղակի ազատ լինել, գոնը բավարարվել բույսերը ուտելով, բույսերին էլ աղոթքները կարդալ, սարքել օրհնված սնունդ, ու առաջարկելուց էլ այդ որ ասում են առաջարկում են, այսինքն այդ աղոթքը որ կարդում է մարդը, օրինակ ոնց է եղել, միշտ սովորություն է չէ եղել ուտելուց առաջ, բոլորը նստել են, աղոթել են, այդ աղոթքի մեջ, դա հենց երևի եղել է, որ աղոթել են այդ բույսերի հոգիներին ոնց որ առաջարկել են Աստծուն, իսկ մարմինը ասել են մեզ, որպեսզի բույսը բնական ճանապարհով էվոլյուցիա ապրի։ Ենթադրենք դա այս ինչ բույսից բայց այդ մորթելուց նույն մեր մոտ մուսուլմանների մոտ այդ խալարն ասենք գալիս է եվրեյների մոտ ռավինն է
Մոտ իմանա, կարդում աղորդները, նույնն է մեր մոտ աղորդեն։ Մեր մոտ հիմա կա, բայց չէ։ Հիմա չէր անում, օրինակ ստեղ Երևանում։ Մատաղը չի, օրինակ Երևանում։ Ամենասարսափելի բանը։ Հիմա որ գնանք այս պարսկական մզկիթը, այնտեղ հատուկ սպանդանոց կա։ Այդտեղից են պարսիկները բանը, միսը գալի անում, իրանք շուկայից միշտ չեն անում։ Այդտեղ բերվում է, աղոթվում է, ազատվում է կենդանի, նոր մոխում տանում։ Հա, դե ճիշտ ասած տեղյակ չէ, չէ, ոչ թե տեղյակ չէ, պարզավ այդ ամեն ինչից տեղյակ եմ, բայց չգիտեմ, ասենք ինչ կարգով է դա ուղղակի հայերենը ընդհանրապես չեն։ Ասեմ մի բան, այդպես պահպանվել է այդ սովորույթը, լավ էր ասեցիր, որ ես այս հարցներ քննարկեի։ Արական գրականության մեջ ասվում է, որ մեր Կալի Յուգայում, այս հիմա դեգրադացիայի դարաշրջանում, որը սկսվել է 5000 տարի առաջ ու դեռ 427,000 տարի դեռ Կալի Յուգան պիտի գնա։ Այդ ամբողջ ժամանակաշրջանում այդ դա չի աշխատում, կենդանիների զոհագործությունը չի աշխատում։ Այսինքն տես, այն արիացիների ժամանակ եղել է, որ ժամանակ առ ժամանակ զինվորականների համար, որպեսզի իրենք այդ մեջները այդ ագրեսիան լինի, որ նրանք կարողանան թշնամուն սպանել ու պաշտպանել, այն մաքուր ժողովրդին, այդ արվել է, հա, զոհագործություններն եղել են, ու այդ ժամանակ Աստված ընդունել է այդ կենդանիների ոգին։ Միսը արվում է 30 է։ Ասում ես այնց բան են արել էր զոհագործությունների ժամանակ, ասում է կենդանուն գցում էին կրակի մեջ, ասում է կրակից հոգին դուրս էր գալիս, բոլորը դա տեսնում էին, դուրս էր գալիս նոր մարմին ստացած, այնքան դա տեսանելի եղել, այնքան շոշափելի եղել, ու այդ միսներ հետո կերել են էլ միայն զինվորականները, բարձր կաստային մարդիկ կամ այն հասարակ ժողովուրդը, իրենք ընդհանրապես մոտիկ չեն եկել մսին։ Իսկ այդ սովորույթը մնացել է, իմաստը բոլորովին կորել է, չի աշխատում։ Այսինքն հրեան օրհնես, թե պարսիկը օրհնես, թե հայը մատաղարես, միևնույն է դա մեղքի դաշտում է, ու չասես չէ հայը։ Դրա ու ասում եմ միայն բույսն է հիմա, որ կարելի է օրհնել ու ուտել, այսինքն այդ կետում, այնչ-որ այն մարդը, որ այդ բույսի վրա այդ շատ սենց ներողամտորեն այդ աղոթքը կկարդա, նոր այդ իր ճաշը կուտի, բուսակերների մասին է խոսքը, այդ կարելի է ասել, որ ինչ-որ բարության որակներ մարդը կարող է ունենալ։ Այսինքն, տեսեք, ինչ-որ մի նախադասություն եղիր բարի բոլոր կենդանի էակների հանդեպ, այսինքն եղիր բարի ոչ թե միայն մարդու հանդեպ, եղիր բարի կենդանու հանդեպ, այդ բույսի հանդեպ, ընդհանրապես շրջապատի հանդեպ, բնության հանդեպ, որպեսզի այդ իրենց պատասխանն էլ գա, իրենցից էլ այդ բարի էներգիան գա, որտեղ իրականում շատ ժամանակ կենդանիները ավելի բարի են, քան նույն մարդիկ։ Այնպես որ սա շատ մեծ թեմա է, ես ինձ այսօր թույլ տվեցի, ուղղակի ճար չունի, որովհետև մեր ռեգի պատվիրանների մեջ էր եւ այսպիսի շատ ինքը գիտելիք պահանջող թեմա է, շատ բարձր թեմա է, միայն բարձր գուրուները իրավունք ունեն այս թեմաները քննարկելու, բայց քանի որ մենք ուղղակի այդ պատվիրանների մեջ ենք, այնպես որ ես ինձ թույլ տվեցի այս ամենը քննարկել ձեզ հետ եւ ուզում եմ որ մենք իրականացնենք այս պատվիրանները, մենք իսկապես ապրենք այս սկզբունքներով եւ ամեն առավոտ մենք ինքներս մեզ ասենք, հատկապես այսօր մի զայրացիր, հատկապես այսօր մի անհանգստացիր, հատկապես այսօր շնորհակալ եղիր այն ամենի համար, ինչ ունես, արթնացել ես, մարճականին պարկած ես, տունիկ ունես, արևը դրսում է, արդեն ես մի կողքը տարական ես, մի կողքը մրջում է, ոչինչ, իրանք են կենդանիակներ, իսկ գիտես ինչ է ասվում, ասում է եթե դու տարականին սպանում ես, մրջումի սպանում ես, ու դու նախանձես, դա շատ մեծ թեմա է, որ հիմա ես իրավունք չունեմ այդտեղ խորանալու, ուրեմն եւ
հատկապես այսօր նվիրվիր ինքնակատարելագործման, այսինքն այսօր մի բան սովորիր հոգիդ համար, այդ մաքրագործմանը համար, մի գիտելիք սովորիր, որ դու լիտես երջանիկ հենց այսօրը, անկախ նրանից, թե շուրջդ ինչ է կատարվում, որովհետև եթե մնում ենք այն բանի վրա, թե նյութական աշխարհը պիտի լավը լինի, որ ես լավ լինեմ, չկա տենց բան։ Երջանկությունը պիտի ներսից գա, իսկ որպեսզի ներսից գա, գիտելիք է պետք, որտեղ գիտելիքն է մարդուն մտցնում իր մեջ, հենց պետք է մտնես մեջը, այնտեղ, որտեղ հոգին ընդեղ է ապրում, նո հոգի չէ, հոգու գիտակցությունն է, փոխաբերաբար բանով ասում ենք հոգին է, բայց միևնույն է հոգու գիտակցությունն է, մենք պետք է գնանք այնտեղ ինքն է երջանիկ, ինքը ունի այդ բանաձևը, ոչ մեկը դրսում չգիտի այդ բանաձևը, չի աշխատում։ Նյութական աշխարհ հնարավոր չի լինել երջանիկ, մարդիկ ներսում են լինում։ Եվ վերջապես վերջինը եղի բարի բոլոր կենդանի էակների հանդեպ։ Իսկ մեզ հայերիս այդ բարությունը այս պահին շատ է պակասում։ Ամբողջ աշխարհում է պակասում։ Ինչ է անում աշխարհը մարդու հետ։ Մարդը ինչ է անում աշխարհի հետ։ Ոչ թե աշխարհը մարդու հետ, այլ մարդը ինչ է անում։ Սարսափել, այս որ մեկն է հիմա աշխատում, այս մեր պատվիրաններից որևիցե մեկը աշխատում է, բայց սա մեր կյանքն է, չէ, մեր քրիստոնեական պատվիրաններն աշխատում է, ոչ մեկը չի աշխատում, ոչ մեկը, ոչ մի քրիստոնյա գլուխը չգովի, ասի, որ ես քրիստոնեական բոլոր հենց մնակ այդ մի սպանիրը, որ իրանք ասում են, չէ, ասվել է, որ մարդուն չէ ոնց ասում, ոնց են բանանում արգումենտացիան բերում, կենդանու համար չի ասել, կենդանու համար չի ասել, մարդու համար է ասել, չկա տենց բան, բոլորը կենդանի էակներ են, բոլորը ունեն հոգի, այնպես որ մենք վերջացրեցինք մեր այդ ռեյկի սկզբունքների ուսումնասիրությունը և հաջորդ դասից երևի թե կանցնենք, չին անցնենք, ասեք, առաջարկել, սկսենք չակրաները, երևի թե չակրաներից կամ մարմիններից կսկսենք, էներգետիկ մարմիններից, կհասնենք չակրաներին կամ չակրաներով կսկսենք էներգետիկ, արդեն կմտնենք այդ կոնկրետ ռեյկի մեջ, շատերը հիմա որ լսեն մեր հաղորդումները կմտածեն, թե չի խոսում ռեյկի, բայց ռեյկի մասին բան չասեք, ոչ, այս ամեն ինչը մեր ռեյկի հիմքն է, մենք հենվում ենք այս գաղափարախոսության վրա, ու օգտագործում ենք մաքուր ռեյկին։ Այսօր այսքանը, իսկ մենք շարունակում ենք մեր մեդիտացիան, սերմեր պիտի ցանենք մեր մեջ, սիրո և բարության սերմերը։